Սա ձեր թուղթն է, չէ՞, պարոն Զանայան։ Թողել եք այստեղ։ Ես մինչև վերջին պահը մտածում էի մոտենալ ավիոնի թե չմոտենալ, բայց քանի որ դուք ավարտեցիք ասելով, որ դաշնակցությունը տարածել է հաղորդագրություն, եւ այդ հաղորդագրությամբ դուք հաստատում եք, որ այդ շրջաբերականը եղել է թե չի եղել։ Որտեւ չէ, բայց պարզ է, չէ՞, եղել է թե չի եղել։ Պարոն Դանլինյան, տեսեք, պարոն Խաչատրյանը եկել է եւ ասում է, ես ասում եմ, բան եմ ուղարկել, հարցում եմ ուղարկել։ Այո, սահմանների մասին, եւ այս ասել եմ ինչ, եւ ինձ ասել, հարցրել եմ ինչ է սահմանի վերարտադրություն, եւ ինձ գաղտնի են պատասխանել, դա նշանակում է, որ ահա, տեսեք, այնտեղ զիջել են մեր տարածքները եւ այլն, խոսում է գաղտնի տվյալների մասին, որոնք որ, այո, կարող են լինել գաղտնի հանդիսացող տվյալներ, որոնք որ գաղտնագրվում են, բայց հիմա մի ոպե, պարոն Խաչատրյան, դուք որ խոսում եք եւ ցանկանում եք այսպես հրապարակայնության ջահակիր ասպետ լինել, խուսափում եք մեր պարզ հարցի պատասխանելու։ Հիմա այդ շրջաբերականը, որը պետական գաղտնիք չի, եղել է թե չի եղել դաշնակցությունում։ Այդ շրջաբերականը, որի մեջ ըստ տարածված տեքստի խոսվում այն մասին, որ ըստ էության թույլատրվում է, հա, որ կարող է Հայաստանի ինքնիշխանությունը զիջվել ինչ որ մի պարագայում, եղել է թե չի եղել։ Այդ շրջաբերականի տեքստը, որը շրջանառվում է եւ որտեղ խոսվում է այն մասին, որ սահմանազատման գործընթացը երբեք ձեռնտու չէ Հայաստանի համար, այսինքն այդ շրջաբերականի դուք փորձ եք անում վիժեցնել սահմանազատման գործընթացը եւ անել այնպես, որ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը երբեք չարձանագրվի, ինչը նշանակում է, որ հակառակորդի ենթադրյալ հակառակորդի համար մշտապես լինի ինչ որ մի հիմք, ինչ որ մի պահի սադրանքներ անելու։ Հիմա դա եղել է թե չի եղել։ Հիմա դուք, ես տեսնելով, վելուծելով սահմանազատման գործընթացի նկատմամբ ձեր խաչակրած արշավանքը, եւ դա համադրելով նաեւ այդ շրջաբերականի հետ, որտեղ ասվում է, որ սահմանազատման գործընթացը ընդհանրապես չպետք է երբեք լինի, դա նշանակում է, որ հստակ ծրագիր ունեք, ժողովուրդ ջան, որովհետեւ եթե ըստ այդ շրջաբերականի հավանական է համարվում, որ դուք կարող եք մի ինչ որ մի պահի նորմալ համարել, թույլատրելի համարել Հայաստանի ինքնիշխանության զիջումը, ապա մյուս կողմից այդ շրջաբերականի մյուս թեզը, որ սահմանազատումը ընդհանրապես ձեռնտու չէ, դառնում է տրամաբանական այդ համատեքստում, որովհետև սահմանազատված երկրի ինքնիշխանության, ուրեմն, սահմանազատված երկրի ինքնիշխանությունից զրկելը, խոստովանեք, որ ավելի բարդ գործընթաց է։ Հետևաբար, արդյոք ճիշտ է, որ դաշնակցության այդ ենթադրյալ, ուրեմն, շրջաբերականում փորձ է արվում խափանել Հայաստանի սահմանների սահմանազատումը այն նկատառումով, որ ինչ-որ մի պահի էլ սիրուն ձևով, ուրեմն, ծրագրել Հայաստանին ինքնիշխանությունից զրկելու գործընթացը։ Եվ ես եւ այս ամենի համատեքստում ուզում եմ հարցնել պարոն, ներողություն, եթե սխալվեմ, Մելքոնյան, հա, որ խոսում էիք ազգային արժանապատվությունից, ես խնդրում եմ պատե առիթի դեպքում նաև խոսել, արդյոք դուք ազգային արժանապատվությանը համահուն չեք համարում դաշնակցության վերոշարադրյալ, ուրեմն, շրջաբերականի ոգին եւ տառը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն։